Երկիրը զավթած թուրքերի եւ ադրբեջանցիների ստրուկների թիմը խոճապի մեջ է։ Քաղտեխնոլոգների խորհրդով համարյա թե ամբողջությամբ փոխվել է կազմը եւ գալիք ընտրություններին իրանք դուրս են գալու վերապատրաստված նոր կազմով։ Նոր կազմում ընդգրկվելու են հիմնականում ոչ թե փորձառու քաղաքական գործիչներ, այլ հավատարիմ ուսապարկեր եւ տուզիկներ։ Աննա Հակոբյանի ծրագրով անցած եւ իրանց հավատարմությունը ապացուցած անձինք։ Մեկ այլ հուշագրավ փաստ։ Բոլոր քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները, ովքեր ուզում էին առաջադրվեին եւ հայտնվեին ցուցակում, պետք է վճարեին 500,000 դրամ ցուցակում հայտնվելու համար։ Ոչ քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամները պետք է վճարեին 1,5 միլիոն, որ ընդգրկվեին նույն ցուցակով։ Հիմա հարց. դրանք ովքեր չեն անցնի այդ վճարածներից, գալիք իրանց ներքաղաքական ընտրությունների ընթացքում, չեն անցնի ցուցակ։ Ինչ են անվելու իրանց գումարները։ Ճիշտ է, դա եւս մեկ կիսաօրինական ձև է ֆինանսավորել իրանց ընտրակաշառքները, տրոլերի եւ զոմբիների ֆեյքերի ֆաբրիկաները։ Ըստ կուսակցության ներսից եկած նորությունների, ներքին գրիզիտը արդեն սկսվել է ու բավականին ուժեղ, լիքը նեղացած մարդ կա, հներից տենց կոչված, հին քայլիստներից, ու իրանք պատրաստում են ինչ-որ սյուրպրիզ, դե տենց են փոխանցել, տեսնենք այդ սյուրպրիզը գալիք ներքաղաքական ընտրություններից ինչա տալու, լավ եղեք, զգույշ եղեք, զգոն եղեք,